Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, նախ ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Փետրվարի 17-ին Արաֆիդանյանն ընդունեց Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության թմրամիջոցների դեմ պայքարի եւ իրավապահ համագործակցության ծրագրի տնօրեն Մայքլ Շուլմանի գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով հյուրերին, Արաֆիդանյանը բարձր գնահատեց ամերիկյան գործընկերների մինչ այժմ կատարած աշխատանքները, որոնք ուղղված են Հայաստանի ոստիկանությունում իրականացվող բարեփոխումներին եւ հետագա սերտ համագործակցության պատրաստակամություն հայտնեց։ Մայքլ Շուլմանը շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար ընդգծեց, որ ամերիկյան կողմը պատրաստակամ է շարունակել համագործակցությունն ու աջակցությունը ուղղված Հայաստանի ոստիկանության արդիականացման ու ծառայությունների որակի բարձրացման աշխատանքներին։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության թմրամիջոցների դեմ պայքարի եւ իրավապահ համագործակցության ծրագրի հետ 2021 թվականի ընթացքում նախատեսվող ծրագրերը, ինչպես եւ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Պատերազմը թողեց անուններ, որ հիշողության մեջ կմնան հավերժ։ Հանուն հայրենիքի կյանքը տված ոստիկանների մասին հերթական պատմության հերոսը ոստիկանության Գյումրի քաղաքի Մուշի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի պետ Կարեն Մանուկյանն է։ Ոստիկանության մայոր Կարեն Մանուկյանի հիշատակի անկյունն է Գյումրիի իր բնակարանում, այն բնակարանում, որ վերջերս էր գնել, ուներ շատ նպատակներ ու երազանքներ, որոնք կիսատ մնացին։ Ոստիկանության Մուշի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի պետ ոստիկանության մայոր Կարեն Մանուկյանը ոստիկանության համակարգում էր շուրջ 23 տարի։ Մանուկյանի մասին կարելի է խոսել շատ եւ միայն լավ ու դրական։ Հրաշալի ամուսին էր, հայր, զավակ եւ ոստիկան։ Որպես ղեկավար գրագետ, խստապահանջի հետ մեկտեղ նաեւ շատ զգացմունքային մարդ էր։ Անչափահասների նկատմամբ ուներ հատուկ վերաբերմունք, հետևողական էր։ 1997 թվականին զորացրվել էր բանակից ու նույն թվականին ծառայության էր ընդունվել ոստիկանության Գյումրիի բաժնում, սկզբում որպես միլիցիոներ, այնուհետև անչափահասների գործերով բաժանմունքում որպես օպերլիազոր, 2018 թվականից նույն բաժանմունքի ղեկավարն էր։ Երևի մարդու մեջ լավագույն հատկանիշներից են խիզախությունն ու հայրենասիրությունը։ Մեր տղաները, որոնք զոհվեցին այս պատերազմում, իրենց կյանքով ապացուցեցին դա։ Ուրեմն Կարենին կարելի է ներկայացնել ընդամենը 2 բառով՝ խիզախ ու հայրենասեր։ Ծառայակիցները նշում են, որ ուներ բանակցելու հմուտ հատկություններ, ինքնասպանության փորձերի վերաբերյալ ահազանգերի դեպքում հաճախ Կարեն Մանուկյանն էր մեկնում դեպքի վայր եւ ինքնասպանության փորձը ողբերգական ավարտ չէր ունենում։ Կարենի գործունեության բնագավառը անչափահասների հետ աշխատանքն էր։ Գիտեր ինչպես աշխատել նրանց հետ, լինել սրտացավ, լինել հոգեբան, մանկավարժ, լինել լավ ընկեր, լավ խորհրդատում։ Կարենը օգնում էր բոլոր այն երեխաներին, որոնք հայտնվում են դժվար իրավիճակում, կարեկցում էր նրանց։ Կարեն Մանուկյանը լինելով պրոֆեսիոնալ ոստիկան իր փորձն էր փոխանցում ոստիկանություն ընդունվող նոր ծառայողներին։ Կարենի հետ իմ գործնական ընկերությունը, այսպես ասած, տարին ընթացքում ձևավորվեց, դարձավ ընկերություն, որի արդյունքում Կարենից այդ տարիների ընթացքում քաղել է միայն լավը։ Կարեն Մանուկյանի հետ ընդհանուր դեպքի վայր գնալուց դուք ես ինքնին արդեն զգում եք ապահով, որովհետև ինքը եւ տարիքով մեծ էր մեզանից եւ երկար տարիների ծառայող էր, բանիմաց էր։ Արդեն ինձ քեզ ապահով էր զգում, որ Կարենը քո հետ է։ Ոստիկանության մայոր Կարեն Մանուկյանը ընտանիք էր կազմել 2002 թվականին, ուներ 1 դուստր։ Երբ հայրենիքը նրա կարիքն ուներ, մեկնեց Արցախ։ Կարեն Մանուկյանը հոկտեմբերի 4-ին անմահացավ Շուշիում։
Մեր Կարենը, մեր զոհված բոլոր տղաները միշտ կմնան մեր հիշողության մեջ։ Կարեն Մանուկյանն ու ծառայեկից ընկերները զոհվեցին հանուն հայրենիքի ու հայ ժողովրդի, որ բոլոր ընտանիքներում լինեն ոչ թե հիշատակի անկյուններ, այլ միայն տոնախմբություններ։ Այսօրվա թողարկման համար առանձնացված գողություններն ունեն մեկ ընդհանրություն, բոլորն էլ փորձ են, կատարողներն էլ բռնվել են հափշտակության կամ փախուստի պահին։ Նման բացահայտումների առատությունը ոստիկանների օպերատիվ եւ արագ աշխատելու հմտության վկայությունն է։ Սկզբից մինչեւ վերջ հմուտ գործեցին ոստիկանության Վանաձոր քաղաքի բազումի բաժնի ծառայողները։ Ոստիկանության Վանաձոր քաղաքի բազումի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի ծառայողները փետրվարի 11-ին օպերատիվ տեղեկություններ ստացան, որ 2 հոգի Վանաձորի Սանկտ Պետերբուրգի փողոցի մի առանձնատնից գողություն են անում։ Երեկոյան 5-ի կողմերն էր դեռ լույս էր։ Բաժնի ծառայողներն արագ մեկնեցին դեպքի վայր, ընթացքում որոշում կայացվեց նախ դարանակալել։ Տեղ հասնելով եւ մնալով աննկատ ոստիկանները տեսան տան բակից հեռացող 2 երիտասարդի։ Նրանց ձեռքին տոպրակներ կային, նաեւ տանում էին ծածկոցի մեջ փաթաթած հեռուստացույցի նման ինչ-որ իր։ Անմիջապես բռնելը դժվար էր, հնարավոր փախուստի ուղիները շատ էին, իրավիճակն արագ գնահատելով ոստիկանները նախ փակեցին փախուստի բոլոր ճանապարհները։ Իզուր չէ, որ ժողովուրդը թաղամասը կոչում է ջունգլիներ։ Այդ ընթացքում մոտ 100 մետր հեռանալով կասկածելի երիտասարդները ծածկոցը թաքցրին թփուտների մեջ ու տոպրակները ձեռքներին շարունակեցին գնալ Ներսիսյան փողոցի ուղղությամբ։ Հասավ բռնելու պահը։ Բաժնի ծառայողների հմուտ գործողությունների արդյունքում երիտասարդներից մեկը փախուստի պահին բռնվեց հենց տեղում, մյուսը կարողացավ հասնել Ներսիսյան փողոց, որտեղ նրան սպասում էին։ Երկուսն էլ գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկվեցին ոստիկանության բազումի բաժին։ 26 եւ 22 տարեկան վանաձորցի երիտասարդները բաժնում խոստովանեցին արարքը։ Նրանք նախ ճշտել էին, որ տանտերերը դուրս էին եկել տնից, ապա լուսամուտը լինգով բացել, մտել էին առանձնատուն ու գողացել հեռուստացույց, բիժուտերիա եւ կոնյակ։ Փախուստի պահին նրանք նետել էին ձեռքի տոպրակները, սակայն անձնական խուզարկությամբ մեկի գրպանից հայտնաբերվեց ոսկեգույն մետաղից կախազարդով շղթա։ Նա հայտնեց, որ շղթան էլ գողացել է նույն տան առաջին հարկից։ Գողը հայտնաբերելու նպատակով բաժնի ծառայողները սանրեցին երիտասարդների փախուստի ուղին։ Հայտնաբերվեցին հափշտակված թվային ֆոտոխցիկ, բջջային հեռախոս, հեռակառավարման վահանակ։ Սրանք էլ արգրավվեցին որպես իրեղեն ապացույց։ Երկուսն էլ ձերբակալվել են, իսկ փետրվարի 13-ին 26-ամյա երիտասարդը կալանավորվել է։ Դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Արագ եւ հմուտ գործողություններով աչքի ընկան նաեւ Արտաշատի ոստիկանները, ահազանգից մինչեւ բացահայտում րոպեների հարցեր։ Այս հանցագործությունը դատապարտելի էր նաեւ բարոյական առումով։ Նախկինում դատված տղամարդիկ փորձել էին գողություն անել մանկապարտեզից։ Փետրվարի լույս 16-ի գիշերը ժամը 2:30-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Արտաշատի բաժին հաղորդում ստացվեց, որ Արտաշատի մանկապարտեզներից մեկից դիմակավորված 2 տղամարդ լապտերները ձեռքին կաթսաներ են հանում, հավանաբար գողություն է կատարվում։ Անհետաձգելի միջոցառումների արդյունքում հաղորդումից րոպեներ անց մանկապարտեզի մոտից կասկածյալները բերման ենթարկվեցին ոստիկանության Արտաշատի բաժին։ Նրանցից մեկը Սևան քաղաքի բնակիչ է 35 տարեկան, մյուսը Երևանի բնակիչ 27 տարեկան, երկուսն էլ նախկինում դատապարտվել էին։ Պարզվեց տեխնիկական միջոցների գործադրմամբ կոտրել էին մանկապարտեզի կաթսայատան դուռը, ապա մոնտաժել ջեռուցման 4 կաթսա, բայց գործն ավարտին հասցնել չէին կարողացել, որովհետև ոստիկանները բռնել էին։ Բերման ենթարկված տղամարդիկ ձերբակալվել են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Վերջին օրերին նմանատիպ մեկական դեպք էլ բացահայտել են Մասիսի եւ Սևանի ոստիկանները։ Երկու դեպքում էլ ստացվել էին օպերատիվ տվյալներ կատարվող գողության վերաբերյալ։ Երկու դեպքում էլ բնակարան մտածները դուրս եկան ոստիկանների ուղեկցությամբ։ Փետրվարի 13-ին ժամը 13-ի սահմաններում ոստիկանության Մասիսի բաժնի ծառայողներն օպերատիվ տեղեկություններ ստացան, որ Մասիսի նոր թաղամասի 9-րդ շենքի բնակարաններից մեկը մի տղամարդ է մտել գողություն անելու։ Օպերատիվ խմբերը մեկնեցին հիշյալ թաղամաս ու նախ շրջափակեցին շենքը։ Շուտով Մասիսի ոստիկանները պարզեցին, որ միայնակ բնակվող տանտիկին աշխատավայրում է։ Բնակարանի դռան փականի մեջ բանալի կար ներսի կողմից դրված։ Ոստիկանները նաև տանը շարժ նկատեցին։ Մինչ տանտիկինը տեղեկանալով կատարվածի մասին
մասին կվերադառնար, Մասիսի ոստիկանների պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ տուն մտած տղամարդը բացեց դուռը եւ բերման ենթարկվեց բաժին։ Վանաձորում բնակվող 38-ամյա տղամարդը ոստիկանությունից ներկայացվել է տարածքային քննչական բաժին ու ձերբակալվել։ Դեպքի հանգամանքները հարուցված քրեական գործի նախաքննությամբ պարզվում են։ Փետրվարի 13-ի ուշ երեկոյան Սևանի քրեական հետախույզները ստացան օպերատիվ տեղեկություն, որ Գայի փողոցի մի առանձնատնից գողություն է կատարվում։ Մեկնեցին եւ համոզվեցին, որ տեղեկությունը ճիշտ է, մնացածը ըստ կարգի։ Արձանագրվեց, որ առանձնատնից գողություն կատարելու պահին հայտնաբերվել եւ ժամը 23-ին բաժին բերման է ենթարկվել Սևան քաղաքի Իսակովի փողոցի բնակիչ 44-ամյա մի տղամարդ։ Նա խոստովանել է, որ մոտ 20 րոպե առաջ տեխնիկական միջոցի գործադրմամբ բացել է պատուհանը, մտել տուն, սակայն ոչինչ չի հասցրել գողանալ, քանի որ բռնվել է ոստիկանության ծառայողների կողմից։ Տղամարդը ոստիկանությունից ներկայացվեց տարածքային քննչական բաժին, հարցաքննվեց ու ձերբակալվեց։ Հետագա միջոցառումների շնորհիվ պարզվեց նաև, որ անցած տարվա օգոստոսի վերջին ձերբակալվածը նույն առանձնատան առաջին հարկի պատուհանով մտել է ներս ու գողացել կենցաղային իրեր։ Այս գողության մասին տանտերը ժամանակին չէր հայտնել։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությունը շարունակվում է։ Շարունակում ենք թողարկումը։ Պարզ բանականությունը հուշում է, որ օրինավոր մարդը չի պահի ապօրինի զենք զինամթերք։ Ռազմի դաշտից դրանք չի տեղափոխի խաղաղ բնակավայր բարի նպատակով։ Իսկ այս դեպքում ոչ միայն զինամթերք, Եղեգնաձորի ոստիկանների բացահայտումը։ Փետրվարի լույս 13-ի գիշերը Եղեգնաձորի բաժնի բարեկապահակետային ծառայության ոստիկանները Երևան-Մեղրի ճանապարհի Արենի Խաչմերուկ կոչվող տարածքից ապօրինի զենք զինամթերք պահելու, տեղափոխելու կասկածանքով մեքենայով հանդերձ բաժին բերման են ենթարկել 47 եւ 55 տարեկան երկու տղամարդու։ Ավտոմեքենայի զննությամբ բեռնախցիկից եւ սրահից հայտնաբերվել են մետաղական տարաներով գնդացրի 1309 փամփուշտ, ինչպես եւ տարբեր տեսակի պահածոյացված սննդի 240 տարա, որոնք նախատեսված են պաշտպանության նախարարության կարիքների համար։ Տղամարդկանցից կրտսերի հայտնածով զինամթերքն ու պահածոները ձեռք են բերել նախորդ տարվա հոկտեմբերին Արցախում մարտական գործողություններին մասնակցելիս ու պահել մի շինության մեջ։ Նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ապօրինի պահվող զենք զինամթերքի հայտնաբերման հարցում ոստիկանությունը մշտապես կարևորել է բացատրական աշխատանքը։ Վերջին օրերին կամավոր հանձնած զենք զինամթերքի տեսականին տեսանյութում։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողներն ակտիվորեն շարունակում են բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ։ Ոստիկանության Թալինի բաժնի բարեկապահակետային ծառայության ջոկի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ Թալինում բնակվող մի տղամարդ կամավոր հանձնել է ատրճանակ ու ինքնաձիգի 60-ից ավելի փամփուշտ։ Ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության մեկ այլ ստորաբաժանման ապարանի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում էլ 36-ամյա մի տղամարդ կամավոր հանձնել է առանց գործարանային համարի Կալաշնիկովի ինքնաձիգ ու փամփուշտներ։ Հրազդանի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում հենց Հրազդանում բնակվող մի տղամարդ կամավոր հանձնել է տարիներ առաջ ձեռք բերած առանց գործարանային համարի Կալաշնիկովի ինքնաձիգ, ինքնաձիգի պահունակներ ու տարբեր տրամաչափի փամփուշտներ։ Տարբեր տիպերի հրացանները, նռնակները, նռնակների պայթուցիչները, տարբեր հրազենների եւ տրամաչափի մի քանի տասնյակ փամփուշտը ոստիկանության Սևանի բաժնում կամավոր հանձնել են Գեղարքունիքի մարզի երկու բնակիչ, շնորհիվ Սևանի ոստիկանների բացատրական աշխատանքի։ Արարատի մարզի Դալար գյուղի բնակիչներից մեկն էլ ոստիկանության Արտաշատի բաժնում կամավոր հանձնել է հանգուցյալ ազգականին պատկանած առանց գործարանային համարի ինքնաձիգը, պայթուցիչով F1 տիպի նռնակն ու տարբեր տրամաչափի մի քանի տասնյակ փամփուշտները։ Առանց գործարանային համարի Մակարով ատրճանակը լիցքավորված 9 մմ տրամաչափի 8 փամփուշտով ոստիկանության Ախուրյանի բաժնում կամավոր հանձնել է Ախուրյան գյուղի բնակիչներից մեկը։ Արմավիրի մարզի Քարակերտ գյուղի բնակիչներից մեկն էլ ոստիկանության Բաղրամյանի բաժնում կամավոր հանձնել է ատրճանակ, պայթուցիչով F1 տիպի նռնակ ու 200-ից ավելի 7.62 մմ տրամաչափի փամփուշտ։ Ոստիկանության Նայիրիի բաժնի եւ Նորհաչնի բաժանմունքի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում Կոտայքի մարզի երկու բնակիչ կամավոր հանձնել են հրացան, պայթուցիչով նռնակ, ինքնաձիգի պահունակ ու տարբեր տրամաչափի եւ հրազենների մի քանի տասնյակ փամփուշտ։ Արդյունավետ էր նաեւ ոստիկանության Երևան քաղաքի
քաղաքի վարչության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի, ինչպես եւ Քանաքեր Զեյթունի եւ Մաշտոցի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը։ Երևանի տարբեր վարչական շրջաններում բնակվող 3 անձ ոստիկանության հիշյալ ստորաբաժանումներ են բերել Կալաշնիկովի ինքնաձիգներ, տարբեր տրամաչափի ու հրազենների մի քանի տասնյակ փամփուշտ եւ այլ ռազմամթերք։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Կրկին հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Այս համատեքստում ոստիկանության ծառայողների բացատրական աշխատանքը շարունակվում է։ Ոստիկանության համար մշտարթուն պայքարի թիրախ է նաև թմրամոլությունը, հատկապես ապօրինի թմրաշրջանառությունը։ Այս թողարկմանն առանձնացրել ենք հանրապետությունում ոլորտը սպասարկող ստորաբաժանման հերթական բացահայտումը, որ նաև համագործակցության արդյունք է։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ստացվել էր օպերատիվ տեղեկություն, որ Միացյալ Նահանգներից ու Նիդերլանդներից մաքսանենգ ճանապարհով Հայաստան են ներմուծելու տարբեր տեսակի թմրամիջոցներ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզվեց նաև ներկրողի ինքնությունը։ Գործն ավարտին հասցնելու համար վարչության աշխատակիցները համագործակցեցին ազգային անվտանգության ծառայության համապատասխան ստորաբաժանման եւ ոստիկանության նորնորքի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների հետ։ Փետրվարի 2-ին ապօրինի թմրամիջոցներ մաքսանենգ ճանապարհով Հայաստան ներմուծելու կասկածանքով Հայփոստի Ավանի մասնաճյուղի մոտից բերման ենթարկվեց Երևանի 24-ամյա մի բնակիչ։ Երիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց 2 ծրար, մեկի մեջ LSD տեսակի թմրամիջոցին նմանվող գույնզգույն թղթե կտորներ էին, իսկ երկրորդի միջից հայտնաբերվեց հաշիշ տեսակի թմրամիջոցին նմանվող զանգված։ Ըստ երևանցու բանավոր հայտարարության դրանք ձեռք էր բերել սոցիալական կայքի միջոցով ԱՄՆ-ից եւ Նիդերլանդներից։ Նշանակվել է փորձաքննություն, փաստի կապակցությամբ հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մեր թողարկումը մոտենում է ավարտին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք կարող եք դիտել ևս մեկ տեսանյութ։ Ցտեսություն։ Փետրվարի 17-ից 19 Դինամո մարզական հասարակական կազմակերպությունում անցկացվեց ոստիկանության արագ շախմատի առաջնություն, որին մասնակցում էին ոստիկանության 16 ստորաբաժանումների եւ Արցախի ոստիկանության հավաքական թիմերը։ Թիմային պայքարում հաղթող ճանաչվեց ոստիկանության կրթահամալիրի հավաքական թիմը, երկրորդ եւ երրորդ տեղերը զբաղեցրեցին համապատասխանաբար ոստիկանության Երևան քաղաքի եւ Արարատի մարզային վարչությունների հավաքական թիմերը։ Անհատական պայքարում լավագույնը ճանաչվեց ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայող Արտաշես Հովանեսյանը, երկրորդը Հայկ Կուծանյանն էր ոստիկանության կրթահամալիրից։ Երրորդ մրցանակային տեղը զբաղեցրեց Արմենակ Գևորգյանը, որը եւս ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայող է։ Լավագույն խաղ ցուցադրելու համար Հայկ Փարսադանյանի անվան մրցանակին արժանացավ Արցախի ոստիկանության թիմից Մանանա Ծատրյանը։ Առաջնության հաղթողներն ու մրցանակակիրները պարգևատրվեցին դիպլոմներով, մեդալներով, հուշանվերներով ու դրամական պարգևներով։ Մրցանակները հանձնեցին Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ, ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, Սփյուռքի հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանն ու ոստիկանության մարտական եւ ֆիզիկական պատրաստականության բաժնի պետ Արմեն Մկրտչյանը։ Հետպատերազմյան շրջանի մի շարք խնդիրներով, օրինակ գերիների վերադարձ, Արցախից տարհանված քաղաքացիների բնակարանային հարցեր եւ այլն, զբաղվում են պատկան մարմինները։ Ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության վերջին շրջանի բացահայտումները սակայն փաստում են, որ որոշ հանցավոր տարրեր փորձում են օգտվել ստեղծված իրավիճակից։ Մասնավորապես չարաշահելով խոցելի վիճակում հայտնված անձանց վստահությունը, տարբեր հարցեր լուծելու խոստումներով նրանցից խարդախությամբ հափշտակում են խոշոր գումարներ։ Հորդորում ենք մեր հայրենակիցներին դիմել միայն պատկան մարմինների աջակցությանը, իսկ կասկածելի օգնություն կամ առաջարկ ստանալու դեպքում անմիջապես հայտնել իրավապահ մարմիններին։